Ու ինչքան մարդիկ, այդ թվում նաև ես ժամանակին, մտածել ենք, որ կամ մտածում են դեռ, որ հոգնածությունը, անքնությունը կամ մկանային լարվածությունը պարզապես օրվա ծանր հետևանք են։ Բայց իրականում դա կարող է լինել օրգանիզմի SOS ազդանշանը, այսինքն մագնեզիումի պակասը։ Եվ ուզում եմ ձեզ ներկայացնել 5 հստակ պատճառ, ինչու այս միներալը պետք է յուրաքանչյուրին, նույնիսկ փոքրիկներին։ Ամենաառաջինը՝ հրաժեշտ եք տալու անհանգստությանն ու անքնությանը, որովհետև մագնեզիումը օգնում է արտադրել հանգստության հորմոններ և թուլացնում է նյարդային համակարգը։ Եթե երկար ժամանակ չեք կարողանում քնել կամ արթնանում եք արդեն հոգնած, վստահ եղեք, որ մագնեզիումը ձեզ կվերադարձնի ձեր խորը և առողջ քունը։ Երկրորդ՝ ներքին լարվածություն և սթրես, մշտական շտապողականություն, նյարդային աշխատանք, էմոցիոնալ ծանրաբեռնվածություն, եթե այդ ամեն ինչը կա, ունեք, ապա մագնեզիումը ընդունելիս կբարձրացնի ձեր սթրեսակայունությունը, կհանգստացնի ուղեղի այդ լարված վիճակը և բնականաբար կպահպանի ներքին հավասարակշռությունը։ Երրորդ՝ ձեռքերի դող և մկանային թրթռոցներ, ծիկեր, այսպես ասած։ Նկատել եք երբեմն ձեռքերի թեթև դող կամ աչքերի, ասում ենք, մեր աչքը թրթռաց, խաղաց, հա։ Սա նյարդամկանային համակարգի գերլարվածության ուղիղ ազդանշանն է։ Մագնեզիումը կարգավորում է նյարդային ազդակների փոխանցումը և վերացնում է այդ տհաճ զգացողությունը։ Չորրորդ, ամենակարևորը, հա, սա պարտադիր է նաև նրանց համար, ովքեր սպորտով են զբաղվում։ Ֆիզիկական մարզումների ժամանակ մագնեզիումը քրտինքի հետ արագ դուրս է գալիս օրգանիզմից, և առանց դրա մկանները չեն կարող լիարժեք թուլանալ, ինչը բերում է մկանային ցավերի, ձգվածության, սպազմերի, հա, հատկապես գիշերային ժամերին։ Հետևաբար մագնեզիում ընդունելով կվերականգնվի մկանները մարզումներից հետո և կտա էներգիա։ Եվ հինգերորդ, ամենակարևորը՝ ընդհանուր էներգիա և տոնուս, այսինքն մագնեզիումը ինչ է անում, մասնակցում է մեր օրգանիզմում ավելի քան 300 տեսակի բիոքիմիական ռեակցիաների, այդ թվում նաև էներգիայի արտադրությանը, առանց որի մենք մեզ ուղղակի որ դատարկված, ոնց է էլեմենտը նստում, հա, մարտկոցը նստում, այ տենց ենք մեզ զգում։ Այդպես, այնպես որ մագնեզիումը դա շռայլություն չի, դա մոդա չի, որի մասին այդքան խոսում, լսում ու տեսնում ենք, դա շատ կարևոր հավելում է մեր օրգանիզմի համար։ Մի քանի կարևոր էլի հիշեցումներ կթողնեմ վիդեոյի ներքևում, անպայման կարդացեք գրառումը և եթե օգտակար էր նյութը, սրտիկեք, պահպանեք ու կիսվեք ձեր ընկերների հետ։